Այսօր մեկնարկում ենք միջազգային համագործակցության արդյունավետության ամրապնդումը անդրազգային կազմակերպված հանցավորության դեմ պայքարում թեմայով երկօրյա միջազգային խորհրդաժողովը։ Ցանկանում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության Դատախազության համագործակցությունը Եվրոպական Միության և Եվրոպայի խորհրդի հետ ունի լավ ավանդույթներ և հատկապես վերջին տարիներին ձևակոխել է զարգացման որակապես նոր փուլ։ Մասնագիտական հետաքրքրություն ներկայացնող տարբեր ոլորտներում դատախազների մասնակցությամբ համատեղ միջոցառումներ են կազմակերպել այս ընթացքում հանցավորության դեմ պայքարում միջազգային համագործակցության, դատախազական համակարգի անկախության, փողերի լվացման, կոռուպցիոն, ֆինանսական հանցագործությունների քննության, ինչպես նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման թեմաները։ Երկու ոլորտների մասին ենք խոսելու նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման և պետական համայնքային սահերի պաշտպանության ոլորտների վերաբերյալ։ Կարծիք ցանկանամ նշել, որ այս պահին արդեն դատարանում 103 հայցադիմում ունի վարչությունը, որով պահանջում է հոգուտ պետության բռնագանձել շուրջ 1 միլիարդ 335 միլիոն դոլարի համարժեք գույք և դրամական միջոց։ Նշեմ, որ հայցագինը կարող է դեռ փոփոխվել, որովհետև որոշակի գույքեր գնահատված չեն և իրավաբանական անձանցում մասնակցությունը ներառված չէ այս թվի մեջ։ Ավելի քան 15 հայցադիմում ունենք, որոնք ակտիվ դատաքննության փուլում են, և մեկ գործով, դրա մասին կարծեմ Գալյան ավելի մանրամասն կխոսի, ապացույցների հետազոտման փուլն ավարտվել է և մենք ըստ էության սպասում ենք առաջին դատական ակտին այս ոլորտում։ Բացի դատական ակտը կան նաև համաձայնություններ, հաշտություններ, որոնք հաստատվել են դատարանի կողմից, 4 հաշտություն ունեցել ենք 2023 թվականին և 2 հաշտություն արդեն հասցրել է վարչությունը կնքել 2024 թվականին։ Ընդհանուր հանրագումարով շուրջ 4.5 միլիարդ դրամի գույք և դրամական միջոց է այս հաշտություններով փոխանցվել Հայաստանի Հանրապետությանը։ Նշեմ, որ էլի կարծես գործընթացում սառույցը կոտրվել է և մենք ունենք նաև ընթացիկ առաջարկներ հաշվելու անձանց կողմից, ովքեր պետությանը վնաս են պատճառել։ Պետական շահերի պաշտպանության ոլորտում ևս որոշակի առաջընթաց ենք հասցրել արձանագրել, բայց դա էլ մեզ բավարարում է։ Ակտիվ աշխատում ենք այս փուլում մեր կարողությունները զարգացնելու ուղղությամբ։ Նշեմ, որ անցյալ տարվա ընթացքում պետական շահերի պաշտպանության ոլորտով շուրջ 12.658.000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ և գույք է վերադարձվել Հայաստանի Հանրապետությանը։ Զուտ համեմատության համար նշեմ, որ ընդամենը 1 տարի առաջ այս թիվը մոտ 400 անգամ քիչ էր։ Կարողությունները զարգանում են մեր այս համագործակցության և երկխոսության շնորհիվ, ինչի համար ես կրկին շնորհակալություն եմ հայտնում։ Ողջունում եմ այս բարձր մակարդակի համաժողովի մասնակիցներին։ Ոլորտի շահագրգիռ կողմերն այս ընթացքում սերտորեն աշխատել են միջազգային համագործակցությունն ամրացնելու, եվրոպական ստանդարտները ներդնելու համար, որպեսզի Հայաստանում իրավունքի գերիշխանությունն ամրանա։ Կուզեի շնորհակալություն հայտնել գլխավոր դատախազին իր նվիրվածության համար։ Շատ կարևոր է սեփական օրինակով առաջնորդելը։ Ասեմ, որ հանցագործությունների անդրազգային բնույթը գնալով փոխվում է։ Ինձնից շատ լավ գիտեք, որ դա գլոբալիզացիայի արդյունք է։ Բազմաթիվ փոփոխություններ պայմանավորված ի հայտ են գալիս մի շարք մարտահրավերներ կապված նոր տեխնոլոգիաների զարգացման, ֆինանսական հոսքերի եւ այլ գործոնների հետ։ Այս համատեքստում շատ կարեւոր է ունենալ այն բոլոր ծառայությունները, որոնք կօգնեն այդ հարցերը կարգավորել, մասնավորապես համապատասխան մարդկային ռեսուրսներ, ցանցեր, անվտանգ հաղորդակցության հնարավորություններ, սարքավորումներ, որոնք կօգնեն բոլոր հարցերով զբաղվել։ Միջազգային համագործակցությունն անփոխարինելի մաս է ցանկացած ոլորտում, առանց դրա մենք արդյունավետ չենք աշխատի։ Խիստ կարևոր անդրազգային հանցագործության դեմ պայքարում միասին աշխատելը։